Գերմանիան սկսում է դուրս բերել իր զորախումբը թուրքական Ինջիրլիքից։ Մեզ այլ բան չի մնում, ժամեր առաջ հայտարարեց արտգործնախարար Զիգմար Գաբրիելը թուրք գործընկերոջ հետ հանդիպումից հետո։ Գաբրիելը Անկարա էր ժամանել հատուկ օրակարգով հորդորելու Թուրքիայի իշխանություններին թույլ տալ Բունդեստագի պատգամավորների մուտքը ռազմակայան, որտեղ շուրջ 250 գերմանացի զինվոր է տեղակայված։ Դրամփակ բանակցությունները սակայն ըստ էության արդյունք չտվեցին, Անկարան մնաց անդրդվելի։ Թուրքիան հստակ նշեց, որ ներքաղաքական շարժառիթներով չի կարող արտոնել գերմանացի պատգամավորների այցերը։ Մեզ այլ բան չի մնում, քան դուրս բերել մեր զինվորներին Ինջիրլիքից, քանի որ բանակին վերաբերող որոշումները Գերմանիայի խորհրդարանն է ընդունում, եւ պարտադիր է, որ մեր պատգամավորները կարողանան տեսակցել զինվորներին։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն օգտագործելով դիվանագիտական լեզուն հավաստիացրեց. Անկարան որևէ խնդիր չունի Գերմանիայի հետ, որն իր ամենամեծ առևտրային գործընկերն է, սակայն կան հարցեր, որոնք չեն կարող անտեսվել։ Մենք չէինք ուզենա տեսնել ինչպես է բարեկամական երկիր Գերմանիան ապաստան տալիս հարյուրավոր գյուլենականների ու անցած տարվա հեղափոխության փորձը կազմակերպելու մեջ կասկածվող զինվորականների։ Նրանք, ովքեր ապաստան են հայցել, որպեսզի խուսափեն թուրքական արդարադատությունից, պետք է արտահանձնվեն, հայտարարեց Թուրքիայի արտգործնախարարը ընդգծելով. Եթե Գերմանիան մեկ քայլ առաջ անի դեպի մեզ, մենք երկուսը կանենք։ Այս պահին սակայն ընդառաջ քայլերի մասին որևէ ակնարկ չկա, ճիշտ հակառակը։ Reuters-ը հաղորդում է, որ գերմանական զորախումբը Ինջիրլիքից դուրս բերելու Զիգմար Գաբրիելի հայտարարությունից հետո Թուրքիայի վարչապետը չեղարկել է նրա հետ նախատեսված հանդիպումը, պատճառաբանելով, թե խիստ ծանրաբեռնված է։ Այդուամենայնիվ առայժմ ուժի մեջ է մնում Գերմանիայի արտգործնախարարի հանդիպումը նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, ով ամիսներ առաջ դեռ Գերմանիայի իշխանություններին հրապարակավ ֆաշիստ ու նացիստ էր որակել։ ՆԱՏՕ-ի անդամ երկու դաշնակիցների միջև հարաբերություններում ակնհայտ լարվածություն սկսվեց անցած տարվանից, երբ Գերմանիայի Բունդեստագը գրեթե միաձայն ճանաչեց Հայոց ցեղասպանությունը։ Տարաձայնությունները սակայն հասան իրենց կիզակետին այս տարի, երբ պաշտոնական Բեռլինը մերժեց թուրք նախարարներին Գերմանիայի տարածքում քարոզչական հանդիպումներ անցկացնել Էրդողանի նախաձեռնած սահմանադրական բարեփոխումների օգտին։